Շնորհակալություն այս նախագծի համար եւ ձեզ եւ խորհրդանիմ գործընկերներին, որտեղ կարծում եմ, որ իրապես նախագծով շատ բաց հարցեր կարգավորվում են եւ պարլամենտարիզմի տեսանկյունից խիստ կարեւոր է, որ մենք նաեւ համայնքներում կարողանում ենք զարգացնել տարբեր քաղաքական ուժերի նկատմամբ հարգանքը, որովհետեւ իրապես ինչպես դուք նշեցիք, խնդրահարույց է, երբ տարբեր փոքր համայնքներում զուտ ազգակցական կապերով են առաջնորդվում։ Բայց մի այսպիսի հարց եմ ուզում տալ, որքան հասկացա նախագծով չի կարգավորվում խոսքը ռեգիոնալ կուսակցությունների եւ քաղաքացիական նախաձեռնությունների մասին է։ Ինչպես եք դուք դիտարկում, անգամ եթե ոչ այս նախագծով, դրանց առկայությունը համամասնական ընտրակարգի դրամաբանության մեջ։ Շնորհակալություն հարցի համար։ Տիկին Բաղդասարյան, այս նախագիծը առաջին հերթին նրա համար է, նաև որ մենք կարողանանք մեր հանրության միջից դուրս հանել, կոտրել, ջարդել այդ ներողություն, այն մտածողությունը, որը հենված է, ազգակցական եւ հաճախ նաեւ եղել է կրիմինալ կապերի վրա։ Սա պիտի չլինի։ Մենք մեր հասարակության, քաղաքացիական գիտակցության բարձրացման ջատագովն ենք եւ տեղական ինքնակառավարման մարմիններում այս ընտրակարգը ներդնելով մենք պիտի նպաստենք, որ տեղերում ժողովրդավարությունը վերբարձրանա եւ ի վերջո հաղթանակի։ Մենք ունենք Հայաստանում հետհեղափոխական շրջանում ժողովրդավարական մեթոդներով, ճանապարհով ընտրված իշխանություն, ազգային ժողով, դրա արդյունքում ձևավորված կառավարություն, բայց գիտենք, որ շատ համայնքներում շարունակում են պաշտոնավարել հետ նախահեղափոխական շրջանում ընտրված համայնքապետեր։ Ես որևէ համայնքապետի հետ երբևէ որևէ խնդիր, ընդ որում նրանց ընտրված ժամկետի հետ որևէ խնդիր չեմ ունեցել, բայց մի բան հստակ է, որ հասարակության տարբեր շերտեր, նաև քաղաքական տարբեր կուսակցություններ մեզ մեղադրում են, որ մենք հարմարողականություն ենք դրսևորել եւ շարունակում ենք աշխատել այդ համայնքապետերի հետ։ Այդ համայնքապետերին ընտրել է ժողովուրդը, տարբեր կերպ, չգիտեմ, բայց մենք հիմա հնարավորություն ենք ընձեռելու, որպեսզի Հայաստանի քաղաքացին իր համայնքում հաստատի իր իշխանությունը ամբողջությամբ, ինքը որոշի ով է լինելու իր համայնքի ղեկավարը։ Կարող են այդ համայնքի ղեկավարները լինել նաև նախկինում ընտրված համայնքի ղեկավարներ, ես չգիտեմ, դա կախված է տվյալ մարդկանց հեղինակությունից, անցած ճանապարից, հանրության առաջ նրանց դրսևորած ուղուց, եւ բնականաբար այս կարգավորումը շտկում է մտցնելու բոլոր խնդիրների մեջ ու նաև այս թեման մեկնմիշտ փակելու է։ Ինչ վերաբերում է ռեգիոնալ կուսակցություններին եւ քաղաքացիական նախաձեռնություններին, եթե որևէ կուսակցություն իրեն համարում է ռեգիոնալ եւ պարփակվում է իր ռեգիոնի ներսում, դա տվյալ քաղաքական ուժի ցանկությունն է։ Կուսակցությունների մասին օրենքով արդեն իսկ կարգավորված է, եւ եթե այդ կուսակցությունը ստացել է համապատասխան արդարադատության նախարարության եզրակացությունը, ենթադրում եմ, որ այն իր բոլոր կուսակցություններին իրավահավասար կուսակցություն է, այսինքն նրանց ռեգիոնալ անվանել ու ինչ-որ օրենքում դրա մասին ամրագրել, դրա կարիքը մենք չունենք։ Ինչ վերաբերում է քաղաքացիական նախաձեռնություններին, քաղաքական կուսակցությունները շատ են, տարբեր ուղություններով, նրանք կարող են եւ ազատ են ընդգրկվել տվյալ քաղաքական կուսակցությունների ցուցակում, միևնույն ժամանակ բարձրացնել նաև իրենց դերը համայնքի բնակիչների շահը պաշտպանելու գործում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Որպես արձագանք նաև մեկ դիտարկում խնդրեմ հակերջ պատասխանել, այո թե ոչ, որտեղ եթե որպես հեղինակ ընդունում եք այդ առաջարկը, ես որպես պատգամավոր այլ նպատակահարմար չեմ գտնում գրավոր առաջարկ ներկայացնելու, կապված ավագանո անդամների թվականակի հետ, որը արդեն հնչեց 33 եւ 65 միջակայքում, որովհետեւ մենք հասկանում ենք, որ խոշորացման դեպքում 25,000-ից ավել բնակչություն ունեցող շատ ու շատ համայնքներ կունենանք, եւ համադրելի չի լինի օրինակ Գյումրու կամ Վանաձորի օրինակը, 33 ավագանո անդամների թվականակը նույնիսկ ամանել 25,000 բնակչության դեպքում։
Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան, հարցը արդեն քննարկվել է, քննարկվել է նաև հանձնաժողովում, պարոն Համազասպ Դանիելյանը առաջինից երկրորդ ընթերցման պատրաստակամություն է հայտնել առաջարկ ներկայացնել, կարող եք քննարկել միասին եւ ներկայացնել ընդհանուր տեսակետ, եթե պարոն Դանիելյանը դեմ չէ։ Շնորհակալ եմ։ Ռուստամ